Հիսա երրորդ անգամ պիտի կարդանք Եբրայեցիս 6-րդ գլուխը։ Տերը մեզ լսելու, լսածը մեր սրտի մեջ գցելու շնորհ պարգևի։ Քրիստոսի վրայով առաջին սովորելիքները մի կողմ թողնելով կատարյալին գանք, առանց նորեն հիմ ձգելով մեռած գործերից ապաշխարելու։ Ինչ է ասում Աղասո խոսքը։ Ասում է, մենք կարիք չունենք անընդհատ հիմք գցենք։ Արդեն հիմքը գցածը, եւ այդ հիմքը Հիսուս Քրիստոսն է։ Երկրորդ, ասում է, չի կարելի վերամբարձ քրիստոնեական գաղափարներից խոսել, եթե հիմնական բաների մեջ մենք հաստատված չենք։ Հիմքը շատ կարևոր է։ Մի օր մերոնցից մեկը ասեց, ինչ կնեկեք, այդ տնաշինականով փող տվեք, մեր տունը նորից սարքենք։ Ու գնացինք, տեսանք շատ սիրուն տուն է, իսկականից սիրուն, լավ սարքած, բայց ինչ էր եղել, գիտեք, այդ տունը հիմք չուներ, բացարձակ չուներ, ոչ թե քիչ էր կամ շատ էր, հիմքը չեն ասել են պետք չի, ինչի է պետք հիմքը։ Եվ մարդը տեսնում էր, խոնավություն էր ծածում եւ այլն, եւ չեմ ուզում բարդությունների պատմեմ, եւ այդ ամբողջ գեղեցիկ սարքած տունը քանդեցին հիմք չունենալու համար։ Շատ կարևոր է քրիստոնեական հիմքը։ Եվ մենք անցյալ անգամ խոսեցինք, ասենք, եթե դուք շրջապատված եք քրիստոնյա տարբեր տեսակի մարդկանցով, կարելի է ասել, հիշում եք, եթե կարելի են ասել, ինչու եք երեխաներին մկրտում, դուք պիտի հստակ պատկերացում կազմեք, հստակ պատասխան տակ, որ մեզնից շատերը չկարողացան անցյալ անգամ տան։ Հետո, առանց նորից այդ հիմքը դնելու, մեռած գործերից ապաշխարելու, առաստված հավատք ունենալու։ Ուրեմն ասում է առաքյալը եբրայցիներին, որ պետք չի անընդհատ խոսալ, ասուն հավատալա պետք, էսա պետք, էնա պետք, դուք առանց են էլ հավատացյալ մարդիկ եք, հավատում եք Աստծոն։ Հետո մեռած գործերի մասին խոսել է։ Ես շատ եմ ուզում, որպեսզի մենք այս բաներից էլ չխոսենք։ Օրինակ մենք պատում ենք անցյալի վկայությունների մեջ, ես շատ եմ լսել, մենք մի քիչ հավատք ունեինք, մամաս հավատք ուներ, դրանք մեռած գործեր են։ Ամբողջ աշխարհը կներեք էլի 7 միլիարդ մարդ է, մեծ մասը հավատում են Աստծոն եւ Աստծոս ողորմություններ են ստանում, դրա մասին չի խոսքը։ Հետո երբեմն պատահում է, որ մենք հին գործերից խոսում ենք, ջոկում ենք մեր հին գործերի մեջ լավերը, որտեղ մնացածը Պողոս առաքյալը ասում է, նույնիսկ ամոթ է դրանց մասին խոսելը, ամոթ է, ուրեմն պետք չի։ Հիմա ինչ ասում, մկրտությունների վարդապետություն ձեռք դնելու մեռելների հարությանը հավիտենական դատաստանին։ Սրանք պիտի անենք, եթե Աստված հրաման տա, որովհետև անհնար է մեկ անգամ լուսավորվածներին, որոնք երկնավոր պարգևի համը առան, Սուրբ Հոգուն հաղորդակից եղան, Աստծո բարի խոսքին ու գալու աշխարհի զորությունների համը առան, որ եթե ընկնեն, նորից ապաշխարությունով նորոգվեն, որովհետև կրկին Աստծո որդու խաչն են հանում իրենց անձին ու խայտառակում են, որովհետև այն երկիրը, որ իր վրա շատ անգամ եկած անձրևը խմում և արդյունք է բերում, պիտանի նրանց, որոնց համար կմշակվի, Աստծուց օրհնություն կընդունի, բայց այն, որ փշ ու տատասկ է աճեցնում, անպիտան է, անեցքի արժանի ու պիտի այրվի։ Իսկ մենք սիրելիներ, ձեր վրայով լավագույն և փրկության վերաբերյալ հույսեր ունենք, թեև այսպես ենք խոսում, քանզի Աստված անիրավ չէ, որ ձեր գործը մոռանա, և այն սերը, որ իր անվան համար ցույց տվեցիք, սրբերին ծառայեցիք ու ծառայում եք։ Բայց մենք բախվում ենք
որ ձեզնից յուրաքանչյուրը նույն ջանքը ցույց տա հույսը հաստատելու համար մինչև վերջ, որպեսզի դուք անփույթ չլինեք, հապանմանվեք նրանց, որ հավատքով ու համբերությունով խոստումները ժառանգեցին։ Այս տեղը էլի կարդացել եք, բայց այստեղ նկարագրում եմ մի սքանչելի պատկեր, մարդիկ, որոնք ոչ թե հավատացել են Աստված կա, որոնք ոչ միայն հավատացել են, որ Հիսուսը իրենց Փրկիչն է, հավատքով և հույսով ջանացել են, սպասել են, տքնել են, որպեսի Աստծո խոստումները իրենց կյանքում իրողություն դառնան։ Տերը թող բոլորիս օրհնի։ Այս առաջին սովորելիքների վրա շատ կարևոր մի հանգամանք կա, որ այսօր ուզում եմ խոսենք։ Երբ որ երեխային տանում ենք մկրտության, կամ փոքր երեխուն կամ մեծին, շատ հետաքրքիր աղոթք անում քահանան։ Ասում է, այս մարդը Աստծո ծառը եկել է պուջուրիկությունից, երեխայությունից, երեխան մկրտության նախապատրաստող մարդկանց է վերաբերվում, եկել է մկրտության։ Ուրեմն, մեզնից ամեն մեկը երկու կարևոր պայման պիտի իր սրտի մեջ միշտ հիշի։ Առաջինը, մենք կարող ենք շատ մեծ կոչումներ ունենալ, հեսա կտեսնենք, մենք բոլորս Հիսուս Քրիստոսի հավատքով Աստծո զավակներ ենք Փառք Աստծո, բայց մենք հենց Աստծուն մոտենանք, մենք պիտի որպես Աստծո ծառը մոտենանք։ Օրինակ, չեմ համ, կաթողիկոսի կոնդակը հեշ լսել եք, բոլոր կաթողիկոսները հայ եկեղեցու գրել են իր անուն ազգանուն, հետո գրած կաթողիկոս ծառա Աստծո, ամենամեծ կոչումն է իրա, հետաքրքիր է, Աստծո ծառա։ Մենք բոլորս, որպես Աստծոն ծառայողներ պիտի մոտենան անկախ մեր բարձր դիրքից, և պիտի հիշենք, որ աշխարում բոլոր մարդիկ Աստծո ծառաներ են, մի մասը դմբլո ծառաներ են, մի մասը ավելի խելացի ծառաներ են։ Տերը մեզ այս բանի մեջ հարատևելու շնորք պարգևի։ Այս վերջերս երկրորդ գիրքը վերջացրի, մա երրորդն եմ կարդում, մի հատ մարդ գիրքը գրեք քրիստոնեության մասին, շատ ընտիր գիրքը, բայց վերջում ուզում է ցույց տա, որ մարդը, որ սրբությանը առաջնորդվում, Աստված ոչ մի, Աստված մեծ դեր ունի, մարդը դեր չունի։ Բայց ես իրան կհարցնեի, կասեի, բայց բոլորը սուրբ չեն ձեր եկեղեցում, վախի եկեղեցումը տենց անպիտան մարդիկ կան, բանսարկու, ոնց որ առաքյալն է թվում շատ մեղքեր, մենք սուտի բաները ինչը պետք է հավատանք, ով ուզում ասի։ Եվ այս բանը շատ կարևոր է, և եկեղեցիները այսօր աշխարհում ասում են, ամոթ չի Աստծուց վախենա քրիստոնյան։ Մենք ուզում ենք այս բանի մեջ ձեր համար կարդանք Ֆիլիպեցիս 2:12-ը։ Դուք, ասում է Պողոս առաքյալը, ահով ու դողով Աստծո փրկությունը գործեք։ Ուրեմն, մենք ստանալու ենք Աստծո փրկությունը Աստծո հետ եղած ուխտի մեջ, ուխտի համապատասխան, բայց երբեք պիտի չմոռանանք, ում հետ ենք, ում մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք տիեզերքը ստեղծող Աստծո մասին, որով պիտի վախենան, որից պիտի վախենան բոլորը, թե կենդանիները և թե մեռելները, ոթե բոլոր մարդիկ պիտի կանգնեն Աստծո դատաստանի առջև։ Ուրեմն, ես Զաքարյան Համլետ, ծնված 1947-ը թվին, ես Աստծո ծառա եմ, բայց ես պիտի ահով ու դողով շարունակեմ իմ փրկությունը մինչև Քրիստոսին երես առ երես հանդիպելը։ Տերը այս հիմնական սկզբունքները մի կողմ չթողնելու
հավատալու մեզ շնորհք պարգևի։ Ամեն։ Երկրորդ, երբ որ մենք տանում ենք երեխուն մկրտելու, մի հատ հիմնական սկզբունք կա, որ քահանան մտածում է, քավորը իհարկե գիտի, իհարկե քավորը այս սկզբունքը այս երեխուն սովորացրել է, հետո են եկել եկեղեցի։ Ինչ այդ սկզբունքը, ասում է, այս մարդը Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունով գնված մեկն է, եկել է երեխայությունից մկրտություն։ Օհո, ուրեմն գնելու առևտրի հարց կա, ուրեմն քրիստոնյան, մինչև եկեղեցու լիարժեք անդամը դառնալը, պիտի հասկանա, հավատա, պիտի վստահի Ավետարանի խոսքին, եւ Հովհաննես Մկրտիչը, հիշում եք ինչ էր քարոզում, Հովհաննես Մկրտիչը ասում էր, ապաշխարեցեք, Ավետարանին հավատացեք, որպեսզի փրկություն ստանաք։ Հետո որ Հիսուսն եկավ, նույն բանն էր քարոզում, ասում էր, ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Այդ ժամանակ մարդիկ չէին հասկանում, ուր է այդ թագավորությունը, իրանք մտածում էին թագավորությունն էն է, որ Հռոմը ոչնչանա, բոլոր ազգերը ոչնչանան, հրեաները հզոր մեծ պետություն դառնան, բայց Աստծո թագավորությունը Հիսուս Քրիստոսի սուրբ ներկայությունն էր։ Ուրեմն այս ապաշխարությունը եկեղեցու ապաշխարության խորհրդի հետ ընդհանրապես աղերս չունի։ Ինչի՞։ Որտե՞վ ապաշխարության խորհուրդը եկեղեցին կիրառում է ու՞ն վրա։ Կատարյալ, ամբողջական, լրիվ քրիստոնյա եղովի վրա։ Օրինակ, եթե դու գնաս ահանային ասես, Տեր Աջան, ես ժամանակ չունեմ, մկրտվեմ, եկել եմ հաղորդություն ստանամ, քահանակը զարմանա։ Օրինակ քահանակ ար մի անգամ ժողով էր, մի աղջիկ վեր կացավ, ասեց, ես առաքելական եկեղեցու զավակ եմ, բայց հարմար չեմ գտնեմ, որ մկրտվեմ։ Իս քահանան նայեց, նայեց, ասեց, եկեղեցին չի հասկանում քո դիրքը։ Մենք որպես քրիստոնյա չենք հասկանում այս կնոջ դիրքը։ Ինչ է նշանակում, ես հավես չունեմ, ժամանակ չունեմ, որպեսի մկրտվեմ, չեմ հասկանում։ Եվ չհասկացած բաներից խոսելը շատ բարդ բան է, ավելի լավ է չխոսենք։ Սա մենք մեր ականջներին օղանենք։ Ուրեմն, ինչ է նշանակում գնել, որպեսզի այս առևտուրը մենք հստակ հասկանանք, եկեք մի հետաքրքիր էքսկուրսիա անենք դեպի Եգիպտոս։ Ուրեմն հիշում եք ինչ էր եղել։ Մովսեսը, որ թագավորական այդ սերունդն էր, դաստիարակություն էր ստացել Եգիպտոսում, Մովսեսը գալիս ասում է, թող իմ ժողովուրդը գնա, Ֆարաոնը խստանում է, չի թողում, պատմությունը միշտ պատմել ենք, դուք էլ կարդացել եք, գիտեք, բայց մի հետաքրքիր բան կա, Աստված Մովսեսին ասում է, հետո ինչ որ թագավորը չի թողում, Ֆարաոնը, դուք ես գիշեր ամեն մեկը մի գառնուկ վերցրեք, մորթեք, հիշում եք, եւ այդ գառնուկը արյունը քսեք դռան վրա դրսի կողմից, ինչի դրսից, որտեղ հրեշտակը պտի անցներ, եւ որտեղ արյուն չլներ, պիտի խփեր։ Ես ձեզ հավատացնեմ, որ շատ եգիպտացիներ էլ այս բանին հավատալով գառնուկ մորթեցին, հեթանոս էին, քսեցին նրա արյունը, աման ասեցին, Աստծո սատկեցնող հրեշտակը պիտի գա, և անդրանիկները պիտի զարգի, խփի սպանի թագավորի անդրանիկից մինչև ամենահետին մարդու անդրանիկը, որտեղ Աստծո մոտ պաշտոն, մաշտոնը տես բաները չեն անցնում։ Հիմա սրանք դուրս են եկել, եկել են, վերջը չեմ ուզում պատմեմ, Աստված սկսում է Մովսեսի միջոցով օրենքը տալ Իսրայելին։ Իսրայելին ասում է, դու հիշում ես անդրանիկները, անդրանիկները ես առել եմ իմ համար,
պտի մեռնեին ձեր անդրանիկները, Արունը քսեցիք չմեռան։ Այո, ամբողջ ժողովրդն ասում է այո։ Դու ասում ես դրանք իմնեն։ Ես դրանք թողնում եմ Իսրայելին եւ առնում եմ Ղևտացիներին։ Աստված փոխանակում անում։ Աստված այդ բոլոր անդրանիկները տալիս է Իսրայելին եւ գնում է Ղևիի սերունդը։ Այ քեզ պատմություն։ Ուրեմն Աստծո երեսի արչեվ այդպես առևտուր կարա լներ։ Ով կարա ասի, քանի հատ էր տարբերությունը։ 272։ Ինչ թիվա։ Վարդանը գիտի։ Սառելու։ Ուրեմն դրանից ավել չի կարա սառասնի։ Ուրեմն այս առևտուրը հետաքրքիր բան է։ Բայց հետաքրքիրը շարունակությունն էլ է։ Ասում է ձեր ամեն անդրանիկը, որ հետո կծնվի, իմնա, իմ սեփականությունը։ Օրինակ մեր անդրանիկ երեխեն Մանենը եւ ինքը Աստծո սեփականությունն է։ Մենք այտենց էլ իր հետ ապրում ենք։ Մեր թորնիկը, անդրանիկ թորնիկը Աստծո սեփականությունն է։ Այտենց էլ ապրում ենք։ Աստծոն է պատկանում։ Հանկարծ չլի որևէ մեկը դրան տեր կանգնի, դե Աստծոնն է։ Ուրեմն մենք նրան դաստիարակելուց էլ լուրջ պիտի մոտենանք այս դաստիարակության հարցը ուրեմն լուծելու։ Հիմա երբ որ Աստված օրենքը տվեց, օրենքի հետ նաև պատիժը տվեց, հիշում եք, ով որ մարդու արյուն թափվի, իր արյունը պիտի թափվի, կապ չունի ով է։ Անմեղ մարդ է սպանե, քեզ պետի սպանեն։ Ատամ ես խփե, հրյաները չեմ ան տեղյակ եք թե չէ, ատամ ջարդելու սարք ունեին։ Ուրեմն բերում էին, որ ատամն ես ջարդի այդ մարդու, այդ ատամից վրա դնում, մուրճով խփում, փշրում էին, այդ ատամը տեր պետի ջարդեն։ Աչքի տեղ աչք, հիշում եք, ատամի տեղ ատամ։ Սա կատակ մի բան չէր հրյաների համար, սա լուրջ բան էր։ Եվ այս բաների վրա ստեղծվեց քրեական օրենսդրությունը, որին մենք անվանում ենք օրենք, Աստծո օրենքը։ Բայց հետաքրքիր մի բան կա։ Ամեն մարդ, որ մի մարդ էր սպանում, անմեղ, այդ մարդուն էին սպանում։ Հա՞։ Բա ո՞նց կարան էին, որ մեկը կա, ասի գիտես, Համլետ, ես քո համար, Ջեմայի համար, ձեր երեխեքի համար, ձեր հարևանների համար, ամբողջ հայերի համար, բոլոր ազգերի համար իմ արունը թափել եմ։ Չի կարա ասես բանը լինի։ Ինչի համար։ Մարդա մեկը մի հոգու կարա փրկի։ Բա ո՞նց է Հիսուսի արյունը փրկում բոլորիս, որովհետև Հիսուսը մարդ չէր միայն, ապա ի՞նչ էր, մարդացյալ Աստված։ Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունը հրկում է մեզ ամեն մեղքերից։ Այս բաները, որ ես պատմում եմ, կոչվում են առաջի սովորելիքներ։ Սրանց հիման վրա է, որ եկեղեցին պատրաստում, դասավորում է իր փառավոր շնորի ճոխությունը իր եկեղեցին։ Հետաքրքիր է այս բանի շարունակությունը։ Սաղմոսի մեջ հետաքրքիր պահ կա, որը հավատացյալները երբեմն մոռանում են։ Ասում է՝ դուք որ սիրում եք տիրոջը, ատեցեք չարությունը։ Չի ասում չարությունը, եթե չար մարդիկ անեն, ատեք, եթե բարի մարդիկ չարություն անեն, սիրեք այդ մարդկանց առաջ չարությունը։ Ես եղբայրները թույլ են տվել, տաքսիով եմ գնում գալի։ Այս տաքսու վարորդները շատ գովում են կոմունիզմը։ Ես ասում եմ, ախպեր, ես քիչ եմ ապրել 47-ը թվից մինչև 90 թիվը կոմունիզմի, 43 տարի, բայց ի՞նչն էր լավը։ Դա քրքիր է, հարց է, չէ՞։ Ասում էր, գիտես, աշխատանք կար,
Ասում լավ, էլ ինչն է լավը։ Գնում ենք Սոչի, ասում եմ ես էլ եմ վեր կացել, գնացել Սոչի, ոչ հյուրանոց կար, որ մի կարգին վարձուտուն կար, վայրենու նման չոլերում քարշ էինք գալի, ըստեղ ընդեղ այդ ինչ անունը, այդպես բաներ էինք ուտում, թխվածք, մխվածք, որորներս անցկացներ էինք, այդ էր ձեր հանգիստը։ Երկրաշարժից հետո մարդկանց հսկա գումարներ տվեցին, չեմ համ տեղյակ եք թե չէ, մենք տնետ ու ընգած, ես էլ հետները, ես քիչ էի գնում, աղաչում էինք այդ մարդկանց այդ փողը չծախսեն, ասում էինք ով է տեսե տան փողը տանես ուրիշ բան առնես, այ մարդ տուն սարքի, դուք չեք հասկանում, ի՞նչ չենք հասկանում, մեզ տուն կտան, ով չգիտի, սա ի՞նչ է, հարթուկած ուղեղով մարդիկ, ես չեմ ուզում քննադատեմ ես ինչ հասարակարգը են ինձ հասարակարգից, բայց ես մի բան ուզում եմ ասեմ, դուք, որ տիրոջը սիրում եք, ատ եք չարությունը, տես պետության մասին մենք ասինք, այլ անդակ պետություն էր, բայց մարդիկ է լույնը տես տարել, մենք դի ատենք այդ մարդկանց վարքը դրսևորում է, կեղտոտ գաղափարները, թալանի ոգին և սրան նրան խաբելու գաղափարը։ Մենք հիշենք, նրանք, ովքեր սիրում են տիրոջը, պիտի չարությունը ատեն Սաղմոս 97:10-ը։ Ուրեմն, Աստված ինչ-որ առևտուր է անում։ Հիմա, երկու կարևոր բան կար Հիսուսի մահվան մեջ, որ հավատացյալները մոռանում են։ Այսօր կամ 76 թվին իմ կյանքը ձեզ պատմեմ կարճ, ես միատ հասարակ տղայի, եկա, ծունկի եկա եղբարակցությունում աղոտք արեցի Հիսուս Քրիստոսի արյունը 1976 տարի առաջ թափված արյունը սրբեց, մաքրեց իմ բոլոր մեղքերը, փառք Տիրոջը։ Հիմա ես հակադարձ եմ, բայց այդ արյունը թափվեց խաչի վրա, չէ, այդ խաչը հեշ չսրբվեց, մենք շատ պրիմիտիվ, միամիտ, անտրամաբանական բաներ ենք երբեմն քարոզում, ասում ու խոսում, իհարկե խաչը սրբվեց և դարձավ պաշտամունքի մի առարկա, և մեր եկեղեցին գիտեք, խաչը և Քրիստոսը նույնացնում է, օրինակ եկեղեցու գլուխը ի՞նչ է, Հիսուսը, չէ, մենք եկեղեցու գլխին ի՞նչ ենք տնում, խաչ ենք տնում, խաչը ու Հիսուսը նույնն են, հիշում եք Հիսուսը ի՞նչ է ասում, ասում ես ի՞նչ մարդիկ եք այ մարդը, ո՞րն է մեծ, զոհն է մեջ, թե զոհասեղանը, իհարկե զոհասեղանը, որ սրբացնում է իր վրա դրա զոհը, ուրեմն մենք տեսնում ենք, հենց Հիսուսին դրեցին խաչի վրա, արդեն խաչը մինչև նրա չարչարվելը, արյունը կպավ այդ խաչին և սրբվեց, ուրեմն մեր եկեղեցու ընկալմամբ, առաքելական ընկալմամբ, խաչը և Հիսուսը նույնն են, փառք Տիրոջը։ Հաջորդ կարևոր բանը, ուրեմն Հիսուսը մեզ գնում է իր արյունով, գնել ի՞չը, գնել նշանակում է փողը տալ ու առնել, Հիսուս գիտեք ինչ կան փող ուներ, ոչ մի փողը չուներ, գիտեք խի, ով գիտի, ու դե իսա աշխարհը իրանն էր, ես այդ դարձի գալուց առաջ մի հատ բան կարդացի, գիտնականները մի հատ մոլորակի նման քար էին քթել, քանի կիլոմետր չեմ հիշում հիմա տրամագծով, այդ քարը հատուկ այդպես գիտեք մի քանի տեղից միաժամանակ որ նկարում են, կարում են բաղադրությունն էլ իմանան, հիմա տենց չի, հիմա արբանյակը տնում են մթնոլորտից դուրս տեղ, նկարում են էլի, շատ հետաքրքիր նկարներ են, ուրեմն այդ ամբողջ հսկա քարը ի՞նչ էր, ադամանդ, դու պատկերացրեք այսքան ադամանդը այդ աղջիկով, այդ
որ գողայրը գողացել էին Ադրամանդը, հա, քանի 5 միլիոն էր դոլար, 8 միլիոն, հույս պատկերացնում եք այդ քան Ադրամանդը, Աստված ուզում ասես, Ադրամանդ, մադրամանդ, հարստություն իմ համար ինչ են, սրեն, ուրեմն Աստված ոչ թե ոսկիով ու արծաթով կամ թանկարժեք քարերով գնեց մեզ ապականացու և փուչ ճանապարներից, հապա Հիսուս Քրիստոսի արյունով ես Աստծո արյան կինն եմ, սա մինչև մկրտությունը մեր ունեցած առաջին սովորելիքներն են, Տերը սրանց վրա մեզ հաստատ պահի, ամեն։ Հիմա, այդ գնելու առևտրի պահպանությունը գիտեք, սրուկների շուկա է, այսենց տարբեր աստիճանի աթոռներ են դրած եղել, մարդիկ եկել են, սրուկներ են ջոկել, որ առնեն։ Մի հատ աղջիկ շատ սիրուն առնում, շատ, այս բաները կենտրոնական տեղ են դնում, ասում են սրան շատ փող կտան, մի հատ գիշ մարդ գալիս է, որ սրան առնես աղջիկն, ասում է ինչ կլնի, թողես ինչ չառնի, մի հատ սիրուն մարդ առնելի, գոնե աշկս մի սիրուն բան տենա, գալիս աղջկան, ասում ես իրան եմ ուզում առնեմ, փողը տալիս առնում է, շուկայից դուրս է հանում, ասում է աղջիկ ջան, ես քեզ առել եմ, որ ազատ արձակ եմ, դու ազատ ես։ Մենք բոլորս մտածում ենք, Աստված մեզ առել է, պտի տանի, քարհանքը աշխատացնի եւ այլն, չէ, Աստված ասում է, դուք ազատության եք կանչվել, սքանչելի ժողովուրդ, սիրելի Քրիստոսի անունը կրողներ, մենակ զգուշ մնացեք, որ չլինի թե ձեր ազատությունը մեղքի ծառայելու չտանեք, ուրիշ ուղղությամբ մի գնացեք։ Նամանավանդ մենք Սովետական Միության այս փլատակների մեջ մնացած ժողովուրդս մի քիչ, ոնց ասեմ, մեր շուստրությունը, մեր ամեն բանը օգտագործում ենք, ֆռռացնենք ու Աստծուն մեղք գործենք, Տերը թող մեզ ողորմի։ Հետաքրքիրը այս աղոթքների մեջ շատ հետաքրքիրը մեր եկեղեցու լայնախոհ ընկալումը, չեմ անտեղյակ եք, թե չէ, միջև մկրտությունը կամ մկրտության ուխտի վերականգնումը, որը մենք դարձ կամ ապաշխարություն ենք անվանում, այդ մեղքերը քրիստոնյաները չպետի հիշեն, հիշելուց էլ բանի տեղ պիտի չդնեն, դա չի կարելի խոստովանել, ինչի, մեռած գործերիցդ ապաշխարել ես, ինչ ես հիշում։ Հիմա մի ուրիշ տեսանկյուն, որ բոլոր քրիստոնյաները պետք է անգիր իմանան, որպես առաջին սովորելիքներ։ Այս Հռոմեացի թուղթը շատ հետաքրքիր ուղերձ է, սա Հռոմի քրիստոնյաներին Պողոս առաքյալի ուղերձն է, Հռոմի եկեղեցին պատմությունը ասում է, այս ինչ են, ինչ է հիմնադրեցին, իրոք որ պատմությունը նշում է, որ Պետրոս առաքյալը, Պողոս առաքյալը երկուսն են նահատակվեցին Հռոմում, այո, բայց հետաքրքիրը, որ ոչ ոք չգիտի, ով անդեղ առաջի անգամ քրիստոնյա, քրիստոնեությունը քարոզել, բայց ինչ որ է, Պողոսը սկզբական սովորելիքները հայտնում Հռոմեացիս ուղերձի մեջ, ուզում եմ մի մասը կարդամ, դուք ծառայության հոգին չարակ կրկին վախենալու, հապա որդեգրության հոգին առակ, եվ այդ որդեգրության հոգին, որ գալիս է ձեր մեջ, մենք կանչում ենք և հորը ասում ենք, Աբբա Հայր, նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգի հետ, թե մենք Աստծո որդիներ ենք, եթե դուք որդիներ եք, տրամաբանում է, ուրեմը ժառանգորդներ, Աստծո ժառանգորդներ, Քրիստոսի ժառանգակիցներ, պայման էլ կա, որպեսզի եթե իր չարչարանքներին կցորդ լինենք, իր փառքին էլ հաղորդ կլինենք։ Ուրեմն,
մի քիչ առաջ են գնում։ Քրիստոնեական նախնական գիտելիքների մեջ Աստծուն որդեգիր լինելու մեր գաղափարը շատ խորն է նստած։ Ես տենց բաներ էի գրում, տարբեր բաներ, անհավատ ժամանակս, ու մտածում էի, ասում էի, ինչի եմ ես Գառնիկի տղեն, թագավորի տղա կարարն էի, կարայի ինչ ուզեի անեի, գնայի տարբեր տեղեր ման գայի, բանը սենց, մի օր, 1976 թվին, ես տուն եմ գալի, հաստատ իմանալով, որ ես թագավորի տղա եմ, ու իմ թագավորը, հերը, իսկ ամբողջ տիեզերքը ստեղծող Աստվածն է։ Դու սենց հավատում ես։ Սա շատ լուրջ հարց է։ Մենք ոչ միայն դիտենց հավատանք, հավատ դիտենց քայլենք, ընթանանք, մեր կյանքը դրանով լեցուն լինի։ Հետաքրքիր է, որտեղից ես գիտեի։ Նույն ինքը Սուրբ Հոգին վկայություն է տալիս մեր մարդկային հոգու հետ, թե մենք Աստծո որդիներ ենք։ Եթե որդիներ, ուրեմն Աստծո ժառանգորդներ, Աստծո ժառանգորդներ, Քրիստոսի ժառանգակիցներ, որպեսզի եթե իր չարչարանքներին կցորդ լինենք, իր փառքին էլ հաղորդ պիտի լինենք փառք Աստծո։ Ուրեմն սրանք, որ ես ձեզ ասում եմ, սրանք հավատքի բարձրագոչ բառեր չեն, սրանք առաջի սովորելիքներն են, որ պիտի հաստատ մեր սրտի մեջ նստած լինի, մենք այս բաներին վստահենք, հավատանք ու այդպես քայլենք մեր հավատքի կյանքը։ Ամեն։ Շատ հետաքրքիր է, սրա տարօրինակ մի ձև է։ Ուրեմ պատմում է այս են, Պողոս առաքյալը և այլն, հետո ինչ ասում։ Մենք, որ հոգու առաջի պտուղը ունենք, մեզնից մեր անձերի մեջ հառաչում ենք որդեգրության, այսինքն մեր մարմնի ազատությանը սպասելով։ Օրինակ հիմա մեր մարմինը ազատ չի, մեկը մի օր ձեզ զանգելու են, ասեն, Համլետը մեռել է, մեկը կլացի, մեկը կուրախանա, կերքեք, կանան աղոտ կանի Համլետին կթաղի, բայց հարցը ինչ է, որի մարմինը հլը որ էստեղ ծառա է։ Բայց ասում է Պողոս առաքյալը, մենք այս բաներին սպասում ենք, ինչ ենք սպասում։ Մենք հառաչում ենք, մեջ կսացամ, կողք կսացամ, աշ կսացամ, գլուխ կսացամ, գիտեք, սաղը ամեն մեկը ձեզնից, ամեն մեկս գիտենք որտեղ կսացամը, ավելի վատ ցավեր կան, որ չգիտես որտեղ է ցավը, ամբողջ ջանը է ցավը։ Ամենքս այս բանի խաբար ենք։ Այսինքն մեր մարմնի ազատությանը, ուրեմն մեր որդեգրությունը դեռևս կատարյալ եւ ամբողջական չի, մեր որդեգրությունը ամբողջական է լինելու երբ որ Հիսուսը գա եւ բոլոր մեռելները հարություն առնեն։ Փառք Տերոջը, մենք այս հույսով ապրում ենք, որովհետև ասում է, մենք հույսով ենք փրկվել։ Ուրեմն մենք հիմա հավատքով ենք քայլում, հավատալով, որ դիտենց լինի, բայց ասում է, մենք հույսով ենք փրկվել, եւ այն հույսը, որ տեսնվում է, դադարում է հույս լինելուց։ Որովհետև որևէ մեկը տեսնված բանին ինչու պիտի հուսա։ Իսկ եթե չտեսած բաներին ենք հուսում, համբերությամբ սպասում ենք։ Ուրեմն մենք բոլորս համբերությամբ սպասում ենք մեր հոգու փրկությանը, ամբողջական փրկությանը, մեր մարմնի կատարելությանը։ Ես չգիտեմ, երկնքի թագավորությունում ինչ տեսակ քիթ ու բերան բանտի ունենամ, 30 տարեկանի նման, թե հիմիկվա, բայց այս մարմինս պետք է փոխվի, այս մեջքի ցավը, գլխիս ցավը, աչքերիս ցավը, քթիս ցավը, կոկորտիս, եւ դուք գիտեք,
բաներ, ցավեր, որ ես չեմ ասում, որոնք սոսկալի են։ Ուրեմն, այս բանին մենք սպասում ենք։ Մի կարևոր բան եմ ասեմ ու ավարտեմ։ Ես 71 թվականին գնացի մկրտվեցի, չեմ ասում, թե չեմ հավատացել Հիսուսին, բայց մկրտությանս ուխտը ես վերականգնեցի 76 թվին։ Եվ ես 76 թվականին, երբ որ ես դարձի եկա, իմ մենակ ճակատիս վրա չէ, ամեն տեղս գրվեց, ես քրիստոնյա եմ, հիմա այստեղ հավաքվածներս ուզենք թե չուզենք, մեծ մասը քրիստոնյա ենք, ուրեմն ուզած թե չուզած ես մնացածից տարբեր եմ, այդ քրիստոսի սուրբ անունը իմ վրա է, ես քրիստոնյա եմ։ Բնականա, մենք չգիտենք, թե վաղը ինչ անելու, բայց մի բան գիտենք, մենակ մի բան, երբ որ Հիսուսը հայտնվի, հա, գա, Տաթևացին ասում է, կիրակի օրա գալու, հենց եկավ, մենք էլ իրան նման պտի լինենք, ես ինչ է սրան, վերարկու, մերարկու, շոր, մոր, շարֆ, մարֆ, պտի թողենք ըստեղ, հա, ու գնանք վերև։ Ինչ հետաքրքիրը, ինչ տարօրինակը, այս քրիստոնյայի անունը մենք պետք է սուրբ պահենք, Հիսուսը մեզ ասում է, Համլետ, գնա մեր եղբայր քույրերին ասա, որ ես չեմ մոռացել իմ խոսած խոսքը, որտեղ ասում եմ սուրբ եղեք, որովհետև ձեր երկնային հայրը սուրբ է, Տերը մեզ այս ձևի ապրելու, հավատալու, և այս մեր հավատքի կյանքը ճիշտ հիմքերի վրա կառուցելու շնորհք պարգև։ Ինչի համար ես էլի մի քանի անգամ ուզում եմ ես գլուխը կարդամ։ Այս հիմնական սովորելիքները մենք պիտի հիմք լինի, որի վրա մեր տունը շինվի։ Մենք չենք կարա ամեն պատահած բանի վրա մեր տունը սարքենք, կպրվի։ Այդ տունը, այդ մեր եղբոր տունը, որ տենայիք, ինք խան սիրում էր հավաքած, սարքած, մի օր այդ մարդը ինձ ասեց, հլա արի էստե քանդի, քայլի։ Ինք ասենց քայլում եմ, սենց ամ, բոմ, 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 ես ինչը, ասեց ցեմենտ են կարել, մեջը երկակ չենք դրել։ Իտան ամեն ինչը ծուպր, ասեցի, բա չես վախենում, որ երեխեքը վրով ման կգան, ասմա, բա վախենում եմ, որ ուզում եմ նորից սարքեմ, իտ լրիվ քանդեց, հսկայել ցեմենտ բետոնը, որ առանց երկաթի էին դրել, առանց պահպանության էին դրել, մենք պետի աշխատենք մեր հավատքի հիմքը ճիշտ հիմքի վրա սարքենք, որպեսի Աստծո պտուղ բերենք, և այդ պտուղը մնա։ Տարօրինակ բանը վարձատրության հարցը, օրինակ Հիսուսը ինքան հետաքրքիր բաներ ասում, հեշ լսել եք, ասում է նայեք, իմ անունով մեկին ջուր տակ, ջուր, անհնարը մարդը ջուր կարանա ստեղծի, հիմա գիտեք սինթեզը մեն ջուրը, հա, միլիոն ռուբլի տան չես խմի, տեղը կմնաս այդ ջուրը, անիմաս ջուրը, անհամ, անօգտակար, ուրեմն ջրի մեջ դուրս եկավ, որ միացություններ կա, որ շատ ավելի օգտակար է, քան ինքը ջուրը, այսինքն ջուրը այդ բաները կրողն է, որ փոխանցում է մարդուն, ի՞նչ հետաքրքիրը, ուրեմն Աստծո ստեղծած ջուրը, ես չգիտեմ ով ասարքե, լսրե, երևի Լևոնը կամ Արմենը, ամեն անգամ մենք մի կում խմում ենք, չէ, իսկ մարդիկ վարձք են առնելու, Աստված ասելու է Համլետ, դու լավ չաշխատիր, բայց ես ինչին ջուր ես տվեք, ես վարձատրելու է, շատ կարևոր է քրիստոնեական կյանքը ամբողջական լիարժեք ձևով ապրել,
Տերը Թոմաս շնորհ պարգևի, ամեն։